Վարդենիսում հարգանքի և երախտագիտության հերթական դրսևորումներ։ Հուլիսի 4-ին քաղաքի փողոցներից մեկը պաշտոնապես անվանակոչվեց ազատամարտիկ Գառնիկ Խչեյանի բոլորին առավել հայտնի Հեբոյի անունով։ Փողոցի անվանակոչումը ոչ միայն հիշատակի, այլև սերունդներին փոխանցվող պատգամի խորհրդանիշ դարձավ։ Հարգելի հայրիկիս մարտական ընկերներ, սիրելի հյուրեր, հարազատներ, բարեկամներ, համայնքի բնակիչներ, սրտանց ողջունում եմ բոլորին։ Շնորհակալություն եմ հայտնում այսօր այստեղ ներկա գտնվելու, մեզ հետ կիսելու այս կարևոր և հիշարժան օրը։ Այս օրը մեր ընտանիքի համար պարզապես հանդիսավոր արարողություն չէ։ Սա մի պահ է, որ լցված է պարտությամբ, հուզմունքով և մեծ պատասխանատվությամբ։ Հայրս առաջին Արցախյան պատերազմի ազատամարտիկ է։ Նա եղել է ջոկատի հրամանատար, զորամասի հրամանատարի տեղակալ։ Իր կյանքի ամենածանր ու վճռող տարիներին նա ինչպես իր մարտական ընկերներին կանգնել է հայրենիքի պաշտպանության։ Այս փողոցը մեզ համար պարզապես անուն կամ հասցե չէ, այն հիշողության, պատմության, պատասխանատվության։ Հույս ունեմ, որ այստեղ անցնող յուրաքանչյուր մարդ մի պահ կմտածի, թե ինչ մարդկանց շնորհիվ ենք մենք այսօր ապրում, ստեղծում, երազում։ Գառնիկ Խչեյանը ծնվել է Վարդենիսում, իր կյանքի ամենակարևոր առաքելությունը համարել է հայրենիքի պաշտպանությունը, մասնակցելով Արցախյան ազատամարտին, ինչպես նաև Վարդենիսի, Կիրանցի և Ոսկեպարի պաշտպանական գործողություններին։ Նրա անունը մարտական ընկերների և հարազատների հիշողություններում այսօր էլ ասոցացվում է խիզախության, անձնազոհության և հայրենասիրության հետ։ Հեբոյի մանկության մասին պատմում է նրա հորեղբայրը Թորգոմ Խչեյանը։ Նրա խոսքով Գառնիկը դեռ մանկուց անհանգիստ, համարձակ ու արդարամիտ երեխա էր։ Ասում է, հենց այդ բնավորությունն էլ հետագայում նրան տարավ հայրենիքի պաշտպանության ճանապարհով։ Ախպորս տղա է ծնվել։ Համլետը կար մեծ ախպերը։ Հեբոն էր ծնվել։ Գառնիկ։ Մի քիչ ուրիշ իրավիճակ չլինի, Հեբոյ կոչել են Հերբերտ անունով, էդի մի ռուս խնդրանքով է եղել, որ իմ աշխատայիններ Քալբաջարում տենալուց պատկերացրել են, որ մենք կառուցող ժողովուրդ ենք, մենք շինարար մարդ ենք, մենք ցանկացող մարդ ենք, և այդպես էլ եղավ։ Երկու անուն վայելեց իմ Հեբոն, Գառնիկ Խչեյան, ծնված 1956 թվականի հոկտեմբերի 18-ին, մանկուց չար է եղել։ Դպրոցում այդքան նվիրական չէր։ 10-րդ դասարան ավարտելուց հետո մտավ առևտրի ցանց, սպորտխանութ էր բացել, սպորտխանութում աշխատելու ժամանակ 1948 թվականին հայ-ադրբեջանական ընդհարումներ տեղի ունեցավ։ Թողեց իրեն ամբողջ աշխատանք, իրեն ստեղծած, իրեն հնարավորություն մեկներ ջոկատ, ոսկե հանքի կամանդի ղեկավար էր, ուներ մոտ 40 հատ երիտասարդ կամավորականներ։ Մի տարի հետո նախապատրաստական աշխատանքներ եղավ գրոհել դեպի Քալբաջար ռայոն։ Հայաստանի ջոկատներից երկրորդն է եղել, իրեն ջոկատ վար մտավ Քալբաջար, Քալբաջարի գրավման ամեն առաջին մասնակիցներից մեկն է եղել։
Հուզիչ հիշողություններով կիսվում է նաև Հեբոյի որդին։ Նա պատմում է, որ Քարվաճարի ազատագրման գործողության ծրագիրը մշակվել է հենց իրենց տանը, երբ ինքը դեռ ընդամենը 10 տարեկան էր։ Այդ օրերի պատկերը մինչև այսօր վաղ են իր հիշողության մեջ։ Քարվաճարի գրավման օպերացիային մի օր երկու օր էր մնացել։ Մի քանի գնդապետ Յուրի Խաչատուրովներ ու էլի կային 10 տարեկան էի, 11, տենց հստակ չեմ հիշում, եկան մեր տուն, հենց մեր հյուրասենյակում 5-6 հոգով էին, հենց դուռը փակեցին, մամայից թեյ, սուրճ ուզեցին ու ասին դուք դուրս եկեք տնից, իրանք հետո մենք իմացանք, դրանից հետո մենք իմացանք, որ իրանք պլանն էին գծում գրավման, ոնց մենք իմացանք, Խաչատուրովը ռուսախոս էր, ինքը որ նոր էր եկա Հայաստան, ռուսախոս էր, լիարժեք հայերեն լավ չէր խոսում, ման արեց, մամային հարցրեց, ասեց, ասում են իստիսի Քարվաճարում իստիսու կա տակ ջուր, ու մաման ասեց, հա, ասեց, դե լավ կփորձենք, մաման սենց ապշած էր, էլի, ես ինչ ասում, ընդեղ տարածքը ադրբեջանցիներն են, ոնց կփորձենք, դրանից հետո էլի չեմ հիշում գնդապետ էր, թե փող գնդապետ բեղերով մարդ էր, մամային շնորհակալություն հայտնեց հյուրասիրության համար, արդեն իրան գնում էին, 8 ժամ էր, շնորհակալություն հայտնեց, մամային ասեց, Իրանա ջան ասեց, չմտածես, ասեց, եթե Հեբոն զոհվի էլ իրա դիակը շալակած հետ կբերեմ, մաման աշկեր լցրեց, բայց չհասկացա ես ուր են գնում, ես ու ժամի ինչ զոհվելու մասին խոսակցությունը գնում ու անցավ մի քանի ժամ կրակոցները լսվեց, արդեն դե մոտ էինք մենք սահմանը, կրակոցը լսվեց, լուսաբացին պարզվա, որ Քարվաճարի ազատագրման են մասնակցում ու ես հիշում եմ ապրիլի 2-ին իրանք արդեն մտել էին Քարվաճար, ազատագրված էր, հիշում եմ, որ ապրիլի 6-ին 7-ին ես գնացի Պարետատուն, այդ վաղ ճանապարհները շատ ահավոր վիճակ էր, ես գնացի Պարետատուն, ընդեղ մեքենայով գնացի, ասա պապայի ջոկատի տղերքի մոտ, պապան տեղում չէր, տարածքներում էր, ստուգում էր, բան, գնացի ասա պապայի մոտ, տղերքը կապ տվեցին, կամանդիր արի, մոտդ մարդ է եկե, ասաց, ով է եկե ես փիսպային, ինչ կամանդիր, ով է, ինչ հա, այդ ովքեր են, հետո պարզվեց, պապան եկավ, ճիշտ է, պապան եկավ իր անձնական ծառայական մեքենայով, Օազմատնիշի միլիսով, պապան եկավ, մեկ էլ տեսավ ես եմ, ինքն էլ ջղայնացած էր, որ ես ինչ, ես փիսպային ինձ ով է եկե կանչում է, էլի տենց եկավ տեսավ ես եմ, փաթաթվանք, պաչեցինք իրար, կրկախառնվեցինք, հետո ասեց, որ իմ տղա եկել ես, առանց զենք ես եկել սաման, ասից չէի, ես էլ իմ պապան ինձ տվել էր, զենք իմ ավտոմատի հետ, ասեց դե նստի գնացինք, այդ մենք ես առաջի մեր կողմից որ գնում էիր Քարվաճար, առաջի կամ երկրորդ գյուղն էր, տեղաչի վրա դպրոց կար, իր ջոկատը դպրոցում էր նստած, Ատես ասես դե նստի գնացինք, ոչ ես վախում, ասի չէ, նամանավանդ քո հետ էլ ոնց վախեմ, գնացինք, ինձ տարավ տերից ճանապարհը ցույց տվեց, բնությունը, գնացինք հասանք Քարվաճար, մի երկու օր մնացի, ասես դե տղա ջան ասեց, տեսար, ամեն ինչ լավ է, ասեց գնա, ինձ հետ ուղարկես տուն։ Որդին առանձնահատուկ ցավով ու հպարտությամբ խոսում է հոր մասին, հոր հայրենիքի նվիրվածության մասին, ինչը լավագույնս բնութագրում է այն, որ 1992 թվականի հուլիսի 23-ին իր դստեր ծննդյան օրը Հեբոն տուն չի վերադարձել։ Անձնական մեծագույն ուրախությունից վեր նա դասել է հայրենիքի ազատագրության գործը, շարունակելով մնալ մարտական դիրքերում։ Ճիշտ է, ցավ է, ճիշտ է, այսօր մի կողմից ուրախության օր է, մի կողմից տխուր է, ցավում է մեր բոլոր կորցրածներին, 89 թվից մինչև առ այսօր ինչքան կորցրածում ենք, թե զինվոր, թե սպա, թե ջոկատիր ամանատար, ցավում եմ բոլորի համար, դες նորից եմ ասում,
թող ոչ մի թե ծնող, թե զավակ, թե երեխաներ չտեսնեն իրանց երեխայի մահը, իրանց ծնողի կորուստը։ Ճիշտ է, դա այդ ամեն ինչ մեր հայրենիքի համար է, բայց միևնույն մահը մնում է մահ, էլի։ Ազատամարտիկ Գառնիկ Խչեյանի մարտական ուղու մասին հիշողություններով կիսվեցին նաև նրա մարտական ընկերները, ընդգծելով, որ Հեբոն այն մարդկանցից էր, ովքեր երբեք չէին խուսափում ամենավտանգավոր առաջադրանքներից եւ առաջիներից էին կանգնում մարտի ամենաթեժ կետերում։ Կանջակով, չարչարանքով, ունեցվածքը վարի տալով, անուն հայրենիքի անուններ ժողովրդի, հիվանդություններ ձեռք բերելով, ոտից ձեռից գլխից զրկվելով, ամեն ինչ էլ անցել է։ Մի 200 կիլո բնակավ ենք կիրել իրար հետ, ես եմ մաղթում։ Հաշված, հապուս կելեն ուտելիքն է, ամեն ինչով, մենք շատ տեղեր ենք եղել, բայց հիմնականում ստեղ զոթն, զոթքից աստավ, հիմնականում ուտել ենք։ Զոված ընկերներն ենք հիշում, ուրախորեր էլ ենք հիշում, իհարկե ուրախ էլ ենք եղել, տխուր էլ ենք եղել։ Այն ժամանակ մեզ ոչ փորներ է տակշքրում, այրենիքն, սերն, եթե աղբերս կնումներս, ընկերս, աղբերս, մենք աղբեր ենք եղել, ոչ թե ընկերներ ենք եղել, կնումներ ինչ որտեղ, մենք պարտավոր էինք իրար հետ եղնել, այրենիքի համար մենք գլուխ էինք տրնում, սիրտ էինք տրնում, մեզ ոչ մի բան պետք չէր, մեր ընտանիքներն ապրում էին մեր ծնողների հաշվին, մեր ընկերների ինչ որ հաշվին, ուտելիքի եւ այլի համար։ Իսկ մենք մեր ունեցվածքն դրել էինք անուն հայրենիքի զոհասեղանին։ Եղել եմ Գառնիկ Խչեյանի ջոկատի անդամ, տեղակալ, Գառնիկ Խչեյանի Հեբոյի տեղակալ։ Ինչպես եք հիշում։ Արունակից հարազատներ, հարևաններ, իմ համար ինքը եղել է մեծ եղբայր, 88-ի Արցախյան շարժի սկսվելուց արդեն համախմբում էին միակարծիք մարդիկ, ովքեր հայրենասիրությունից դրդված մեր հայրենիքի համար ինչ-որ բան անելու նպատակով ազատագրական բանակը երբ որ Վարդենիսում էր, մենք նույնպես ընկերվեցինք Լեոնիդ Ազգալյանի ազատագրական բանակում, մեր կարելի ասել մարտական դաստիարակությունը, իմացությունն ու մարտական առաջին մկրտությունը ոսկեպար Բաղանիս մարտերի ընթացքում Լեոնիդ Ազգալյանի հրամանատարությամբ ենք անցել, նրանից հետո երբ Արցախն ուներ արդեն ազատագրական բանակի կարիքը, Լեոնիդը մեկնեց 91 թվականին Արցախ, մենք էլ Վարդենիսում ունենալով մոտ 140 կիլոմետր սահման չէինք կարող բոլորս մեկնեինք Արցախ, մենք էլ արդեն մեր սահմանների պաշտպանությամբ զբաղվելով այդ ժամանակ նոր կազմավորվել էր սահմանապահ վարչություն, Վարդենիսում Պարետատում, մեր ջոկատով, արդեն Հեբոյի ջոկատով մտանք սահմանապահ վարչության ենթակայության տակ, այդ ժամանակվա կարելի ասել ամենադարյաչի տոշկեն, որը սոտքի անքերի ուղղությամբ էր։ Նա ցանկացած պարագայում եղել է շատ պատասխանատու մարդ, իրեն կյանքը նվիրել է հայրենասիրությանը, իր բարեկամներին, հարազատներին, հայրենիքի բոլոր միջոցառումներին, ամեն ինչի համար, նաև իր առողջությունը նվիրեց այդ ամենին, ինքը ճիշտ է առողջական խնդիրների պատճառով մահացավ, բայց այդ առողջական խնդիրներն նույնպես առաջացավ այդ պատերազմների բոլոր այդ հետևանքներից։ Եվ ես շատ ուրախ եմ, որ գնահատվեց բոլորի կողմից, շատ հարգանքով եմ վերաբերվում այս ամենին եւ ուզում եմ բոլորի հիշատակը վառ լինի, բոլոր զոհվածները, ովքեր որ իրենց կյանքը նվիրել են հայրենիքին, իրենց ընտանիքները զգան, որ երբեք չեն մոռացում, ոնց որ մեր Խչեյան Հելբերտը, ու կցանկանամ այս փողոցը միշտ պահպանվի լավ, մաքուր եւ բոլորի համար օրինակ լինի ու ժողովուրդը
միշտ բարձր գնահատեն այս ամենը։ Այսօր արդեն Հեբոյի անունը կրող փողոցը հիշեցնելու է նրա անցած ճանապարհի, սխրանքների եւ անմնացոր նվիրումի մասին։ Սա ոչ միայն գնահատանքի տուրք է հերոսին, այլև պատգամ նոր սերունդներին հիշելու նրանց, ովքեր սեփական կյանքը նվիրեցին հայրենիքի ազատությանն ու անվտանգությանը։